1922 թվականի փետրվարին մոսկովյան բեմերից մեկում ընթանում էր մի ներկայացում, որը բեկումնային նշանակություն պիտի ունենար խորհրդային թատրոնի համար։ Եվ ոչ միայն խորհրդային, այլև համաշխարհային թատրոնի։ Բեմադրիչը Եվգենի Վախթանգովը պրեմիերային ներկա չէր։ Անկողնում կանված պայքարում էր մահացու հիվանդության դեմ։ Արքայադուստր Տուրանդոտ ներկայացումից մի քանի ամիս անց ռուսական թատրոնի տաղանդավոր ռեժիսորը 39 տարեկանում կնքելու էր մահկանացում։ Բայց նրա 11 տարվա գործունեությունը բավարար եղավ, որպեսզի հավերժանա, որպես համաշխարհային թատրոնի բոլոր ժամանակների մեծագույն գեղագետներից ու բարենորոքիչներից մեկը։ Եվգենի Վախթանգովը ծնվել էր 1883 թվականին ռուսական կայսրության Վլադիկավկաս քաղաքում։ Սովորում է նախ Թիֆլիսի, ապա Վլադիկավկազի գիմնազիաներում։ Այդ տարիներից արդեն գիմնազիայում փոքրիկ ներկայացումներ էր բեմադրում, գրում բանաստեղծություններ ու հոդվածներ։ Ծանր ու բարդ բնավորության տեր հայրը մեղմասած չէր խրախուսում որդու այդ հակումները։ Նրա ցանկությունն էր, որ որդին գործարանի կառավարիչն ու սեփականատերը դառնա։ Վլադիկավկազը հարավային Ռուսաստանի հայաշատ քաղաքներից էր։ Թիֆլիսից ու Բաքվից ժամանած հայկական թատերախմբերը հաճախ էին հյուրախաղերով հանդես գալիս այստեղ։ Դրանցից մեկը վճռորոշ է դառնում Վախթանգովի համար։ Պատանի Եվգենին ոչ միայն դիտում ու հմայվում է Հովհաննես Աբելյան «Սիրանույշ» խմբի ներկայացումով, այլև առիթ է ունենում մի ամբողջ գիշեր մորեղբոր տանը լուր լսելու հայ թատրոնի, մշակույթի ու պատմության շուրջ արտիստների ու քերու զրույցը։ Հենց այդ գիշերը վճռում է իրեն նվիրել բեմական արվեստին։ 1903 թվականին երիտասարդ Եվգենին հոր կամքին հնազանդվելով սկսում է սովորել Մոսկվայի համալսարանում, նախ բնագիտության, ապա իրավաբանության ֆակուլտետներում, բայց Մոսկվա գալու նրա նպատակը երկրի թատերական կենտրոնում գտնվելն էր։ Ուսմանը զուգահեռ սկսում է խաղալ սիրողական ներկայացումներում։ Երբ 1909 թվականին ընդունվում է Ալեքսանդր Ադաշևի թատերական դպրոց, հոր համբերության բաժակը լցվում է, և նա զրկում է որդուն ֆինանսական հովանավորությունից։ Առաջին ներկայացումը, որ գրավում է մասնագետների ուշադրությունը, Մորիս Մետերլնիկի «Կապույտ թռչունը» պիեսի բեմադրությունն էր Փարիզի Ռեժան թատրոնում։ Դրանից հետո շրջում է Շվեդիայում, Դանիայում, Նորվեգիայում, ծանոթանում եվրոպական այլ երկրների թատերական կյանքին։ Մեկ տարի անց սկսում է աշխատել Մոսկվայի գեղարվեստական թատրոնում։ 1913 թվականին հիմնադրում է ուսանողական դրամատիկական ստուդիան, որը հետագայում պիտի դառնար Մոսկվայի գեղարվեստական թատրոնի երրորդ ստուդիան։ Բեմադրելուց բացի, երբեմն Վախթանգովը բեմ էր բարձրանում նաև որպես դերասան։ Նրա մարմնավորած լավագույն կերպարներից էին Թեքլտոնի դերը, Չարլզ Դիքենսի «Օջախի ճռիկը» և Բրենդելին, Հենրիկ Իբսենի «Ռոսմերսհոլմ» պիեսներում։ Վախթանգովին հաջողվում է ընդամենը մի քանի ներկայացումով ձևավորել ու ճանաչելի դարձնել թատրոնի իր գեղագիտական ընկալումները և հիմնել իր դերասանական դպրոցը։ Թեև նրա կարգախոսն էր դուրս քշել թատրոնը թատրոնից, այնուամենայնիվ նա թատրոն էր բերում նոր թատրոն։ Հակառակ իր ուսուցչի Կոնստանտին Ստանիսլավսկու հոգեբանական ռեալիզմի, նա թատրոն է բերում այսպես կոչված պայմանական կամ ֆանտաստիկ ռեալիզմն ու գունեղ գրոտեսկը։ Իսկ դերասանի արվեստի շուրջ Վախթանգովի և Ստանիսլավսկու տարաձայնությունը մեկն էր։ Վախթանգովը դեմ էր, որ դերասանը նույնանա
իր կերտածկերպարի հետ։ 1921 թվականի նոյեմբերին Վախթանգովի բեմադրած Մորիս Մետերլնիկի Սուրբ Անտոնիոսի հրաշքը ներկայացումով ծնվում է Մոսկվայի Գեղարվեստական թատրոնի 3-րդ ստուդիան։ Վախթանգովին կոչում էին ռուսական թատրոնի հույս ու ապագա, և չգիտեին, որ նրան չափազանց քիչ ժամանակ էր տրված նոր տեսակի թատրոնի հաստատման համար։ Բժիշկները թաքցնում էին, որ ստամոքսի արագ զարգացող քաղցկեղ ունի։ Վախթանգովի համակուրսեցի թատրոնի և կինոյի հայտնի դերասանուհի Սերաֆիմ Աբիրմանը համոզված էր, որ հիվանդությունն առաջացել էր այն աղքատիկ սնունդից, սև հացից ու հնացած պահածոներից, որոնցով տարիներ շարունակ ապրում էր հոր հովանավորությունից զրկված աղքատ արվեստագետը։ Դրան գումարած զոր ու գիշեր առանց հանգստի աշխատելը։ Կային նաև վկայություններ, որ զգայուն արտիստը հոգեբանորեն չափազանց ծանր էր տարել հայոց ցեղասպանությունը, որը մաշեցնող հիվանդության էր վերածվել։ Նա հասցրեց բեմ հանել ընդամենը 8 ներկայացում, որոնցից Վիլյամ Շեքսպիրի 12-րդ գիշերը, Մորիս Մետերլնիկի Սուրբ Անտոնիոսի հրաշագործությունը և Սեմյոն Անժուսկու հադիբուկը համաշխարհային թատրոնի պատմության մեջ դարձան կուլտային։ Կարլո Գոցիի «Արքայադուստր Տուրանդոտ» գործի հիման վրա արած բեմադրությունը լիարժեք դարձրեց Վախթանգովի թատրոնի ոճական առանձնահատկությունները։ Դա ֆանտաստիկ ռեալիզմի, վառ պայմանականության թատրոն էր։ Наше царство так далеко, и прошла молва о нашей смерти. Я уж 10 лет скитаюсь, значит, нам нечего бояться. И все же вы неосторожны, князь! Несчастье вашему невозможного бояться нужно. И стены, и... Ձնապատ Մոսկվայի փողոցներով արագ-արագ քայլում, երբեմն վազում էր մի բարձրահասակ տղամարդ. Կոնստանտին Ստանիսլավսկին էր, որ «Արքայադուստր Տուրանդոտի» պրեմիերայի ընդմիջմանը վազում էր մահացու հիվանդ աշակերտի մոտ հիացմունքն արտահայտելու։ Հեքիաթը վերադարձել էր թատրոն։ Իր ներկայացման պրեմիերային Վախթանգովը չէր կարողացել գնալ, գանված էր անկողնուն։ 3 ամիս անց նա այլևս չկար։ 1926 թվականին Մոսկվայի Գեղարվեստական թատրոնի 3-րդ ստուդիան Պետական ակադեմիական թատրոնի կոչում է ստանում և վերանվանվում Եվգենի Վախթանգովի անունով։ Մինչև այսօր ռուսական մտավորական շրջանակներում թատրոնը կոչում են նաև հայկական, քանի որ Վախթանգովից հետո այն ղեկավարեցին հայազգի Ռուբեն Սիմոնովն ու նրա որդին Եվգենի Սիմոնովը։ Վախթանգովյան դպրոցի առանձնահատկությունները հայկական թատրոն ներմուծողները Արմեն Գուլակյանն ու Վարդան Աջեմյանը եղան։ Վախթանգովի թատերական գեղագիտությունը տարածվեց գրեթե ամբողջ Եվրոպայում։ Նրա ընկերոջ Ռուբեն Մամուլյանի, այնուհետ Վախթանգովի դերասանական դպրոցի հրճակավոր ներկայացուցիչ Միխայիլ Չեխովի շնորհիվ իր ազդեցությունն ունեցավ ամերիկյան թատրոնի, անգամ կինոյի վրա։ Իսկ «Արքայադուստր Տուրանդոտ» ներկայացումն այսօր էլ շարունակում է մնալ Վախթանգովի դպրոցի ու նրա անունը կրող թատրոնի խորհրդանիշն ու այցեքարտը։